Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությանի եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, Արարատի կատեգրգին բատվերը խորհրդավոր շղարշով։ Արմեն Սարգսյանը շնորհավորական ուղերձ հղեր է մայրության և գեղեցկության դոնի արդիվ։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտահարվածներու թիվը հասավ 853-ի։ ԱԱՊԿ-ները Սուրյո մեջ քնթակոծել են Իդլիբ նահանգի 5 բնակավայր։ Բաղեջի մեջ բնությունը զարթոնք կապրի, Արամ Խաչատրյանի դուն թանգարանը գործի առցանց հարթագեն։ Արևմտյան Հայաստանի և աշխարհի ողջ հայության խորհրդանիշ համարվող Արարատ ցարը երբեմն գբատվի մարախուղ հիշեցնող ամբիշերտով։ Այս երևույթը սովորաբար դեղի ունենա քարնանամիսներուն և գավարդի անձրևային եղանակը։ Արարատ ցարը հայտնի է նաև առասպելներով և իր մասին հյուսված ժողովրդական երգերով։ Դեղի բնակիչները դժվարանալով բացատրել այս գեղեցիկ ու խորհրդավոր երևույթը, այսպես կմեկնաբանեն. Արարատը գրգին գլխարկ հակած է։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորական ուղերձ հղեր է մայրության և գեղեցկության դոնի առիթով, ինչպես Արմեն Պրեսին հայտնեցին Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերու վարչութենեն, ուղերձին մեջ մասնավորապես ասված է. «Սիրելի Գանայք, այս տարի հատուկ ճերմությամբ և սիրով կշնորհավորեմ ձեզ մայրության և գեղեցկության դոնի առթիվ։ Առանցնագի շնորհավորանքներս բարեմ աղթանքի և շնորհակալության խոսքերս բժիշկ և բուժաշխատող կանանց, որոնք միշտ և հատկապես այս դժվար օրերուն զորուքի ժեր բժշկական օգնության հետ մեկտեղ հարազատի հոգադարություն ու խնամ կծուցաբերեն փոշհաստատություններու մեջ գտնվող հիվանդներու հանդեպ։ Գինը, և հատկապես հայ գինը մշտապես եղել է ընտանիքի սյունը, իր վրա վերցնելով առավելագույն ձանդրությունը հոգերն ու դժվարությունները։ Սիրելի կանայք, կյանքը կսկսի ձեզ մեջ և կշարունակվի ձեզ մոտ, բահբանեցեք ձեզ, եղեք առողջ, եղեք երջանիկ, ապրեցեք երկար։ Հայաստանի մեջ ապրիլի 7-ի թրությամբ հաստատվել է կորոնավարակի եւս 20 դեպք, հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 853 է։ Այսօր մասին կդեղեկացնե Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության հիվանդություններով վերահսկման եւ կանխարգելման ասկային կենտրոնը։ Ապրիլի 7-ի թրությամբ կորոնավարակեն բուժվածներու թիվը 87 է, փաստացի բուժվողներունը 758, փաստական փորձակնությունները 4287, մահվան ելքերը 8։ Ջափատը նոսրա խմբավորման ՀԱՊԿ-ները գրակ բացել են Սուրյական Իդլիբ նահանգի քանի բնակավայրերում վրա գսվի Սուրյո մեջ պատերազմող գողմերու հաշտեցման ռուսական գետրոնի դեղեկակիրին մեջ։ Կնթագոծվեր են Իդլիբ նահանգի Թաթիհի, Թրումբա, Սերա, Էբ, Մարատ, Մուհոս, Ռուայա բնակավայրերը։ Հաշտեցման գետրոնը հայտնել է, որ երկու շաբթի օրը դեղի ունեցել է համատեղ ռուս թրկական բարեկություն Հալեբի նահանգին մեջ։ Բացի այդ, Ռուսաստանի ռազմական ոստիկանությունը բարեկեր է քանի մի երթուղիներ Հալեբի և Հասակեի նահանգներու մեջ։ Արևմտյան Հայաստանի Բաղեջ նահանգի խելատ խավարի մեջ գտնվող Նազիկլի ջումագերեսը ցմրան սառնամանիքին գսարցակալվի։ Քարնան Քալսյան հետ ցարույցը սկսել է Հալիլ հետաքրքրաշարժ տեսարանով համայելով այցելուները։ Քաղաքին մեջ, որտեղ ցուրտ և ցույն արած եղանակն իր դեղ զիջեր է արևին, Քարնան ավետապար ծաղիկները սկսել են բացվել։ Քույնսքույն ծաղիկները բնության մեջ ստեղ ձերեն քույներու խրախճանք։ Արամ Խաչատրյանի դուն թանգարանը կշարունակի առցանց հարթագեն իր աշխույժ գործունեությունը։ Կորոնավարակի տարածումը կանխարգելելու նպատակով մեր հետևորդներուն հորդորելով դունը մնալ, անոնց կարաչարգենք հերագա շրջայց դուն թանգարանեն ներս, բազմաթիվ ուսուցողական, ինտերակտիվ ծրագիրներ, խաղեր, որոնք անոնց առօրյան կթարցնեն ավելի հետաքրքիր և բազմասպաղ։ Այսօր մասին ասել է դուն թանգարանի տնօրեն Արմինե Գրիգորյանը։ Հետևորդները գտնան ծանոթանալ դուն թանգարանի ցուցանմուշներուն, հանրաճանաչ կոմպոզիտորներու խոհափիլիսոփայական մտորումներուն, անոնց հետ տեղի ունեցած զաղաշարժ պատմություններուն, Գարթալ Արամ Խաչատրյանի գրած նոմակները, Թիդելանոր մասին պատմող ֆիլմեր, Ունգընտրելանոր ստեղծագործությունները, ճանչնալ արվեստագետ Խաչատրյանները։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սաղմոս երգչախումբ «Բոստանի իմ թրիրը» ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։